ոչ թե կուսակցական միջոցառում, այլ գիտական կոնֆերանս։ Թերևս այսպես կարելի է բնութագրել Հոյիդա 120-ամյակի նվիրված գիտաժողովը, քանի որ Դաշնակցության պատմությունը, ինչպես նշեցին գիտաժողովի կազմակերպիչները, ողջ հայ ժողովրդի վերջին 120 տարվա պատմությունն է։ Ակադեմիկոս Լևոն Բարխուդարյանը Դաշնակցության գործունեությունը համարեց ժողովրդի ազատագրական պայքարի կազմակերպման և պետականազուր կազմին անկախություն բերելու անձնազող գործունեություն։ Շատ է ասվում, որ 18-20 թվականին էսպես եղավ, էնպես եղավ, էս չարեցին կառավարություն եւ այլը, հաճախ անտեսվում է ստեղծված դժվարությունները, անհնար էր։ Ակադեմիկոսը կարևորեց Դաշնակցության դերը ժողովրդի ինքնությունը պահպանելու գործում, բազմամյա կախյալ վիճակից հետո ստեղծել պետություն իր ներքին նողակներով, հարաբերություններ հաստատել այլ պետությունների հետ, կազմակերպել ազգին այն ցեղասպանությունից անմիջապես հետո, դյուրին չէ։ Ուստի գիտաժողովին ներկա պատմաբանները կոչ արեցին քաղաքական որևէ ուժի գնահատելիս, նաև դիտարկել այն ժամանակը, որում նա գործել է, քան որ ճիշտ գնահատական տրվում է ժամանակի ճիշտ ընկալման համատեքստում։ Այն սերունդը, որը ձևավորեց Հայաստանի անկախ հանրապետությունը, անպատմելի դժվար պայմաններում, այսինքն պատկերացրեք, տուրկական բանակը կանգնած է Երևանից մի քանի կիլոմետր հեռավորության վրա, և այդ ճանապարհին ձևավորում է անկախ պետականություն, և ընդամենը 1 տարի հետո սահմանները անցնում են արդեն մեր համարյա պատմական հայրենիքի սահմաններով։ Դաշնակցությունը Լևոն Մկրտչյանի գնահատականներով նաև հայրենիքին վերատիրանալու գաղափար սերմանեց ժողովրդին։ Դաշնակցության Սփյուռքյան գործունեությունը կուսակցության պատմության ամենակարևոր բաժիններից է։ Պատմաբան Նորա Արիսյանը Սփյուռքը ժամանակագրական առումով բաժանեց 3 մասի. դասական Սփյուռք, որը ձևավորվել է ցեղասպանության հետևանքով, սովետական իշխանության տարիներին ձևավորված Սփյուռք և Հայաստանի անկախության տարիներին երկրից մեկնածները։ Այս 3 ժամանակահատվածներուն Հոյիտան իր գործունեության թիրախ դարձուցած է Սփյուռքի վերագազմավորումը և վերաշխուժացումը։ Անցնող 120 տարիներու ընթացքին բարձ դարձած է Դաշնակցությունը Սփյուռքի մեջ ներգա է իբրև ազգային կյանքի ղեկավար կազմակերպություն։ Հյուրընկալված երկրներում լինելով ազգային փոքրամասնություն, հայերի գլխին կախված է եղել զուրման վտանգը։ Այստեղ ահա հայապահպանության ինքնության պահպանության համար Դաշնակցությունը իրականացրել է մեծ աշխատանք, ստեղծելով համապատասխան միջավայր։ Հայաստանի 3-րդ հանրապետության անկախության հռչակումից ի վեր Դաշնակցության քաղաքականության առանցքը Սփյուռքի հզորացումներ, Հայաստանի պետականության հզորացման հետ մեկտեղ։ Արցախյան պատերազմի տարիներին, երբ հայ ժողովուրդը ողջ ուժերը կենտրոնացրել էր ադրբեջանական ագրեսիայի դեմ նառնելուն, Դաշնակցությունը թե նյութական, թե ուժային առումով մասնակցեց պատերազմին, կամավորական ջոկատների միջոցով և Սփյուռքի օգնությամբ։ Հայ հեղափոխական Դաշնակցություն ստանձեց ծանր միաժամանակ սուր պատասխանատվություն մյուս հասարակական ուժերի և քաղաքական կուսակցությունների համադրությամբ։ Արցախցիներին օդ ու ջրի պես հարկավոր էր զենք և զինամթերք։ Հոյդան կարողանում էր այդ դժվարին խնդիրը լուծել և պարկային միջոցներ հասցնել Արցախ։ Իսկ հաղթանակից հետո Արցախի հետ մեկտեղ մասնակցեց պետականության կերտմանը։ Այսօր եւս ըստ բանախոսների Դաշնակցությունը մեծ դեր ունի հայ ժողովրդի կյանքում։ Այս ամբողջ պատասխանության բեռի ժամանակ մենք սովորեցինք մեկ այլ ճշմարտություն, որ մենք նոր ձևավորված մեր պետությունում հիմա կուսակցություններից մեկն ենք, և մասնակցում ենք մեր պետության շինարարությանը ներկայացնելով ազգային ուղեգծով զարգանալու հեռանկարը մեր երկրի։ Սևակ Հակոբյան, Հովհաննես Քյոսյան, Երկիրն Այսօր։